Նախ, պարոն Ռուբինյան, ես ուզում եմ հիշեցնել, որ դեռևս այդ օրենքը, որի հիմա վրա դեկտեմբերի 5-ին անցկացվեց ընտրությունները դրա ընդունման եւ դրանում պարունակող մի շարք նորմերը հիմա վիճարկում են սահմանադրական դատարանում, ինչ վերաբերում է ընտրության արդյունքներին եւ Էդվարդ Աղաջանյանի կողմից բարձրաձայնված ձեռքբերմանը, դա այդպես կլիներ, եթե այս հետ ընտրական կարճ ժամանակահատվածում չլնեին այն ճնշումները, որոնք ըստ էության վերացնում են եւ ոչնչացնում են նույնիսկ այն բնակավայրերում, որտեղ որ ոչ իշխանական ուժերը հաղթել են, նրանց նկատմամբ իրականացվող տոտալ ճնշումներին, որի արդյունքում փորձ է արվում նորից ամբողջ իշխանությունը կենտրոնացնել քաղաքացիական պայմանագրի ձեռքում։ Այլ չասած, նախընտրական շրջանում բազմաթիվ ճնշումներին եւ այլ դրսեւորումներին, որոնց ոչ թե այս պահին այդքան հրատապ է, այլ այս պահին շատ հրատապ է, որպեսզի նաեւ մենք արձանագրենք եւ ձեռնարկենք միջոցներ այդպիսի ահաբեկչական գործողությունները ոչ իշխանական ուժերի նկատմամբ եւ տեխնասների նկատմամբ դադարեցնելու համար։ Շնորհակալություն, պարոն Մինասյան։ Վարման կարգով Վագն Ալեքսանյան։ Շնորհակալություն, ընդամենը ուզում եմ մեր քաղաքացիներին տեղեկացնել, որ երբ 2018 թվականից պաշտոնական չարաշահումների եւ յուրացումների գործով անցնող մեկին տանում առաջադրում ես ինչ-որ մի տեղ համայնքապետի թեկնածու, շատ հնարավոր է, որ ինչ-որ մի պահի ամեն դեպքում նրան կալանավորելու կամ այլ միջնորդություն լինի, որովհետև ցանկացած պաշտոնական դիրքը չարաշահած ու կամ յուրացումներ կատարած անց, ի վերջո ենթարկվելու է պատասխանատվության։ Այլ հարց, որ բացի քրեական անցյալ ունեցողներից այլ թեկնածուներ գտնել չեն կարողանում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։